Սիրելիներս, այս անգամ էլ թխելու եմ բուլկի։ Ինչ է ինձ անհրաժեշտ, 800 գրամ ալյուր, 0 կես բաժակ ձետ, 1 ձու, մի ճաշի գթալ խմորիչ, 8 ճաշի գթալ շաքարավազ և 2 բաժակ կաթ։ Սկզբի համար բոլոր չորերը խառնելու ենք իրար, ալյուրը, խմորիչը, մի լավ խառնենք, այնուհետև ավելացնեմ կաթը, մի քիչ հարեմ, ավելացնեմ ձետը, 0 կես բաժակ և կոտրեմ 1 ձու։ Հիմա բոլորը խառնում ենք իրար, հունցում, ստանամ փափուկ ձեռքերին չկպչով խմոր։ Խմորը մի լավ հունցելուց հետո ստանում ենք այս տեսակի ձեռքերին չկպչող խմոր, բերանը ծածկում եմ փաթաթում, դնում տակտեղ և սպասելու ենք այնքան, մինչև 2 անգամ մեկ։ Անցավ ուղիղ 2 ժամ, խմորս այդ ընթացքում հասցրեց մի լավ բարձանա և հիմա պիտի փորձեմ թխեմ, այդ ընթացքում նաև պատրաստել եմ խորիս, որ լցնեմ բուլկու մեջ, հիմա սեղանի վրա լցնում եմ ալյուր, բաց եմ կրտնակով, այսպես բարակ շերտով, հրեմ խորիզը, ռուլետանման պաթաթեմ և ստանամ վարդը։ Այսպես հաղջում ենք, այսպես բացելուց հետո բարակ շերտով լցնում ենք խորիզ, հաթաթում, այսպես կտրտելուց հետո այս մասերից հավաքում ենք շրջում, մյուս փաթաթած շերտերն էլ բացելով խմորին տալիս ենք
վարդի տեսք, դնելու եմ տապակի մեջ, թողնեմ 20 րոպե, այնուհետև թխեմ 120, 180 աստիճանի տակ, հիմա հավաքեմ, մի ուրիշ տարբերակ ևս ցույց տամ ու նոր անցնեմ թխելուն, մի ուրիշ տարբերակով էլ խմորից պատրաստում ենք գեղեցիկ մեր բուլկու գնդիկները, թաթախում քաղցր խորիզի մեջ և դնում տապակի մեջ, որ հասունանա ու թխենք, հիմա ցույց տամ ևս մի տարբերակ, այսպես խմորը երկարացնում ենք, բաժանում մասերի և հյուսում, ոնց կհյուսենք աղջիկ երեխայի մազերը, այսպես, մեկն էլ ցույց տամ, մի անգամ էլ ցույց տամ, մի ուրիշ տարբերակով էլ այսպես ձեռքով խմորը բարակացնում ենք, լավ երկարացնում, և տանում ես տեսակի խմոր, բայց ես ավելի շատ գերադասում եմ հյուսած տարբերակը, այսպես, ես մեկն էլ կլոր կանեմ, հիմա սպասեմ 20 րոպե, որպիսի նորից հասունանան և արդեն թխեմ ջեռոցում, անցել է ուղիղ 20 րոպե, բուլկիները դրել եմ նախոր օգտակացված ջեռոց, հիմա նայեմ տեսնեմ ինչ ստացվեց, վաո, թխվել են արտակարգ, հանեմ, շաքարաջուրն էլ կսեմ և վերջնական տեսքով միանամ ձեզ, ահա և վերջ, բուլկիներս արդեն պատրաստ են, ստացվել են շատ լավ, գեղեցիկ, բաղադրատոմսը կթողնեմ տեսանյութի ներքևում, եթե ձեզ դուր եկավ, լայքեք, բաժանորդագրվեք, մինչ նոր հանդիպում։